ձեզ ստիպեմ, որ հաջորդ անգամ այլ բարապաշարով հանդես գաք, իրեր իրենց անուններով չկոչեք։ Բայց նկատողությունը կարող է ոչ, ինչ վերաբերում նկատողությանը, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը ազգային ժողովի պատգամավորին նկատողություն արտահայտություն ընդհանրապես չի պարունակում։ Ես չգիտեմ իրանց ով ա դա հուշեր, ինչ են դա անում։ Կան իհարկե կարգապահական միջոցներ, այդ կարգապահական միջոցները սպառիչ թվարկված են եւ դրանց կիրառման կարգն ու պայմաններն են թվարկված, ինչը որևէ կերպ չի կարող ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող կամ իր կողքը նստած տեղակալների ցանկությամբ կամ չգիտեմ երեկոյան տեսած երազների շրջանակներում լինեն, այնպես որ իհարկե ոչ, իսկ ինչ վերաբերվում է իմ նշած բնորոշումներին, փաստորեն ֆիքսում ենք, որ Հակոբ Արշակյանի համար Նիկոլ բառը արտասանել է, դա վիրավորանք է։ Սա ֆիքս է։ Երկրորդը, ինչ վերաբերվում է կապիտուլանտին, մեր երկիրը կապիտուլացիայի ենթարկված պետություն է, ջախջախված հասարակություն, կոտրված պետություն եւ ինքնիշխանության ինքնիշխանությունը կորցնելու վտանգի առաջ կանգնած երկիր ենք մենք։ Այսինքն եթե պիտի գանք ազգային ժողովում, ասեն, գիտեք ինչ, ԿՊ-ն ասում է, որ ամեն ինչ պիտի լավ լինի, հանգիստ նստեք ձեր տեղերը, թե չէ հակառակ ռեակցիան կլինի, չգիտեմ, ձեզ կփռեն ասֆալտին եւ այլն, նման բան չի լինելու։ Կա իրականություն, Հայաստանը կապիտուլացիայի են տարել միտումնավոր եւ կապիտուլացիայի տարած մարդը հիմա 2018 թվականի ապրիլից շարունակում է բռնազավթած պահել վարչապետի աթոռը։ Սա է ճշմարտությունը, ու սա միշտ հնչելու է։ Ակնարկում էին, որ ձեր խմբակցությունում եւս ես պետք է այսպես ասեմ, հա, սաստեն այս առումով ինչ կասեմ։ Մեր խմբակցությունը, ու ես հույս ունեմ նաեւ ողջ ընդդիմությունը, որը մինչեւ այս պահը մենք մեզ այդպես ենք դրսևորել, շատ միասնական է, անկեղծ եւ այն քվեն, որի շնորհիվ մենք հայտնվել ենք այստեղ, ամբողջությամբ ռեալիզացնելու ենք ու չենք պատրաստվում նորից եմ կրկնում իրենց քմահաճույքներով առաջնորդվել, ասել գիտեք ինչ, տեսեք ոնց է ձեզ հարմար, ձեզ ոնց դիմենք։ Այս երկում չկա պարոն վարչապետ, չենք ասում, որ կա, չկա, այսինքն չկա այդ մարդը, երբ որ կլինի պարոն վարչապետին համապատասխան սուբյեկտ, այդ պաշտոնը կստանձնի մարդը, որ ռեալ էս երկրի ինքնիշխանության համար կպայքարի, մենք այդ ամեն ինչը կանենք։ Հիմա չկա, ասում ենք, որ կա կապիտուլանտ Նիկոլ, ինչու՞ն է խնդիրը։ Եվ ընտրությունների քարոզարշավի ժամանակահատվածում նաև բավականին երկար քննարկվեց, որ ձեր հայրը օգտագործում է իր դիրքը, աշխատողներին ուղղորդում է, որպեսզի ձեր դաշինքի օգտին քվեարկեն, այս առումով ինչ կարող եք ասել, եւ այսպես արդյոք վատ բարքերը պետք է անընդունելի չլինեն բոլորի պարագայում, այսինքն եթե դուք խոսում եք այն մասին, որ իշխանությունները նման գործողություններ են իրականացրել, տվյալ դեպքում կարծես դուք էլ անմասն չեք մնացել։ Իհարկե ոչ, որովհետև այն իրականությունը, որ դուք նկարագրեցիք, ուղղակի գոյություն չունի։ Իմ հայրը այդ ժամանակ եղել է արձակուրդում, բազմիցս նշվել է, իմ հայրը իր աշխատակիցների շրջանում չի այդ իմ քարոշչությունը իրականացրել, իր նկատմամբ հիերարխիայի մեջ եւ սուբորդինացիայի մեջ, նաեւ ֆինանսական կախվածության մեջ այն մարդիկ, ովքեր ներկային եղել իմ քարոշչությանը, չեն մտնում, այսինքն այդտեղ ներազդեցություն չկա, այդտեղ պարզ քարոշչություն է։ Հիմա ես ամբողջ մարզերով Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերով շրջել եմ ու ցանկացած իմ տեսագրությունը կարելի է ուղղակի զայնագրություն դարձնել ու ասել, որ ես չգիտեմ, ճնշում եմ իրականացրել։ Նորից եմ կրկնում, ես շատ ուրախ եմ, որ իմ ընտանիքը կիսում է իմ ոչ միայն քաղաքական կարծիքը, այլ նաև գաղափարական այն մտքին, որ Հայաստանի Հանրապետությունում դավադիր կապիտուլանտ իշխանությունը այո պետք է հեռանա։ Շնորհակալություն։